Այսօր Բագրատ Սրբազանի ծննդյան օրն է, ինչ կպատմեք։ Հետաքրքիր չի։ Ինձ հետաքրքիր չի։ Ոչ մի բան։ Շատ իզուր։ Գալստանյանն էր Բագրատ Սրբազանը։ Դե ինչ մաղթեմ, ամենակարևորը առողջություն յուրաքանչյուր մարդու, դա ամենակարևորն է։ Ժողովրդի, մեր հայ ժողովրդի կողմից սիրված, հարգված լինի։ Խոչընդոտների բացակայություն։ Բագրատ Սրբազանի ծննդյան օրն է, ինչ կմաղթեք նրան։ Առողջություն։ Համբերություն, առողջություն։ Քաջ առողջություն։ Առողջություն, հաջողություն գործերին, ուրիշ։ Հաջողություն, առողջություն, երջանկություն, այդ մարդուն ամեն լավն ու բարին եմ ցանկանում։ Բագրատ Սրբազանի ծննդյան օրն է, ինչ կմաղթեք։ Ողորմը իրան։ Ну, գիտեք, ոչ վատ, ոչ լավ, չեմ ճանաչում ուղղակի։ Հիմա որ կալանքի տակ է գտնվում։ Դե թող վերանայեն, թող նորից մի տեղ բռնեն, գոնե թող ազատ արձակեն, թե չէ տենց նստացնելու դեմ եմ այդ նստացնելը, թող պարզաբանեն ինչ է իսկականից ինչ է եղել, ոնց է, ապա ուզում եմ մասնակցի, թող մասնակցի, կանցնի, չի անցնի, չէ, շատերը տենց տալիս են կամ միանում են ինչ-որ խմբերի եւ այլն։ Всё, եթե բոլորին նստացնես, ինչ կլինի։ Առողջություն։ Մեկ էլ մեր աշխարհի խաղաղություն, ոչ իրա կողմից, այլ մեր ժողովրդի կողմից։ Մեկ էլ մի բան կասեմ, եթե կարելի է, էլի։ Այս ասենք Քոչարյան, Սերժ, Լևոն, ասենք դրանք մեր ազգի թշնամիներն են, ասեմ, որտեղ իրանց պապերը այս քաղաքի վրա ոչ քար են դրել, ոչ էլ ինչ որ աշխատանք են կատարել, բացի թալանից։ Մեկ էլ մի բան ասեմ, էլի, որ Փաշյանին ասում են գիժ, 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 բայց դրա իմաստը գիտեն որն է այդ գժի։ Ես Փաշյանին մի բան կասեմ, թող ինքը լսի, որ այդ գիժ արտահայտությունը նշանակում է գիտուն, իմաստուն եւ ժիր։ Հիմա ինքը համ գիտուն է, համ իմաստուն, համ էլ ժիր է։ Եթե իր հետևից ընկնողներ կլինեն, նրանք արդեն ընկած են։